Ալավերդին ողբերգությունների ճիրանում 3 տարեկան երեխան դուրս է եկել մանկապարտեզից ու դեռևս չպարզված հանգամանքներում մահացել, նրան հայտնաբերել են դեպետ գետում։ Ալավերդու ծննդատանը 33-ամյա ծննդկան է մահացել, նրա ամուսինը մեղադրում է բժիշկներին, քնչական կոմիտեն խոստացել է շուտով հրապարակել դատաբժշկական փորձակննության արդյունքները։ Արարատյան թեմը պարգևատրել է Լորեցի Զինծառայողին, նա ուղարկվել է 10-օրյա արձակուրդի, բացառիկ հանդիպում ապրիլյան պատերազմի հերոսի հարազատների հետ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը արտագնախորհրդակցություն է անցկացրել Դարպազ և Բազում համայնքներում, Բազումը վերածվել է Անապատի, խմելու ջրի խնդիրը մարզպետը խոստացել է ուսումնասիրել։ Օգնենք իրար նախաձեռնության հերթական նվաճումների մասին հարցազրույց մոլորակի տաղավարում։ Եվ առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետը խորհրդակցություն է անցկացրել Վանաձորի բժշկական կենտրոնում։ Առաջիկայում նոր մասնագետների կարիք է լինելու, Վանաձորի նոր հիվանդանոցի բացմանն ընդառաջ փորձում են լրացնել այս բացը։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, սա մոլորակն է գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես Ալավերդի քաղաքը ողբերգությունների ճիրանում 3 տարեկան երեխան հաճախել է մանկապարտեզ, որից հետո մանկապարտեզից փախել է ու չպարզված հանգամանքներում մահացել։ Դեպքի հնարավոր մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Ալավերդու սանահին կայարան թաղամասում գործող 3-րդ մանկապարտեզի աշխատակիցները չեն նկատել, թե 3-ամյա Ռոբերտը որքան ժամանակ է բացակայում շենքից։ Նրան մահացած են գտել կառույցի հարևանության փոսող դեպետ գետում։ Երեխան դուրս է եկել մանկապարտեզի տարածքից, անցել ցանկապատն ու ընկել գետը։ Երեխայի անհետացումը մանկապարտեզում նկատել են ու սկսել փնտրել նրան։ Այդ մասին տեղեկացրել են նաև մորը։ Գետում փոքրիկին մահացած է գտել պապը։ Ոստիկանությունը առայժմ չի մեկնաբանում կատարվածը, միայն ասում են, որ նյութեր են նախապատրաստվում, հարցաքննվում են մանկապարտեզի տնորենն ու աշխատակիցները, այստեղ փորձում են պարզել, ինչպես է երեխան լքել մանկապարտեզի տարածքն ու ինչու ոչ ոք ավելի շուտ չի նկատել նրա բացակայությունը։ Մանկապարտեզում ևս բոլորը լուր են, աշխատակիցների մի մասը ոստիկանությունում է բացատրություն տալու նպատակով, մյուս մասն էլ աշխատանքի, սակայն ոչ մի մեկնաբանություն տալ չեն ցանկանում, միայն տեղեկացանք, որ բոլոր երեխաները տուն են ուղարկվել, քանի որ փակ կմնան կառույցի դռները, դա էլ պարզ չէ։ Ալավերդու քաղաքապետարանը կատարվածի վերաբերյալ հաղորդագրություն է տարածել, որում նշվում է, որ կձեռնարկվեն համապատասխան քայլեր։ Մահացած երեխայի հարազատները տեսախցիկի առջև խոսել չցանկացան, նրանց հարկի տակ բոլոր հարցերին ի պատասխան միայն լռություն է։ Լոռու մարզպետարանը շրջաբերականներ է ուղարկել բոլոր քաղաքներ, որտեղ նշվում է, որ այս դեպքը պետք է սթափեցնի բոլորին։ Քնչական կոմիտեն նույնպես տարածել է հաղորդագրություն, որում ասվում է, որ կատարվել է դեպքի վայրի զննություն, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Սարգիս Գոքորյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, Ալավերդու ծննդատանը 33-ամյա ծննդկան է մահացել։ Ամուսինը մեղադրում է բժիշկներին և նշում, որ դա անուշադրության հետևանք է։ Բժիշկներն էլ պնդում են, որ ամեն բան արել են, որպեսի փրկեն ծննդկանի կյանքը։ Մանրամասները ռեպորտաժում։ Ալավերդու ծննդատանը 33-ամյա ծննդկան է մահացել, նորածին ունեցել է 3 կիլոգրամ 700 գրամ քաշ։ Ծննդաբերելուց հետո Անժելա Ղազարյանի վիճակը կտրուկ վատացել է, սկսվել է արյունահոսություն, բժիշկներն ախտորոշել են արգանդի պատրվածք։ Մասնագետները ենթադրում են, որ ծննդաբերության ընթացքում հղին ունեցել է տրոմբոեմբոլիա։ Անժելա Ղազարյանը լույս աշխարհ է բերել 4-րդ երեխային, ամուսինը Արկադի Դավթյանը պնդում է, որ կինը հիվանդանոց տեղափոխվելուց առաջ խնդիրներ չի ունեցել, կատարվածի համար նա մեղադրում է բժիշկներին, նրա կարծիքով կնոջ մահը անուշադրության հետևանք է։ Ծննդատան աշխատակիցների վարկածը, թե Անժելա Ղազարյանը մահացել է տրոմբոեմբոլիայի հետևանքով, դեռևս չի հաստատվել, ընդանում է դատաբժշկական փորձաքննություն, որի արդյունքները հայտնի կդառնան առաջիկա օրերին։ Սարգիս Գոքորյան, մոլորակ։ Այլ թեմաներ, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը արտագնախորհրդակցություններ է անցկացրել Դարպազ և Բազում համայնքներում, Բազումը վերածվել է Անապատի, մարզպետ Արթուր Նալբանդյանը խոստացել է ուսումնասիրել ջրի խնդիրը։ Մանրամասնում է Անահիտ Կարապետյանը։
Բազում համայնքի ղեկավար Սրբուհի Հարությունյանը բազում է ցիներին եւ Մարզպետանի պաշտոնյաներին մարզի ղեկավարի գլխավորությամբ ներկայացած 2016-ի բյուջեի կատարողականը։ Գյուղատնտեսական հողատարածքը 2814.58 վարելահող 210, խոթար 373, արոտ 1917 եւ այլ 313։ Համայնքը ունի 1679 բնակիչ եւ 444 տնտեսություն, որից մշտապես ներկա 1218։ Համայնքի աշխատունակ բնակության թիվը 860 մարդ, որից 370-ը ինքնազբաղված, 10 պետական մարմիններում են աշխատում, 10 տիմում, 5 մանկապարտեզում, 16 դպրոցում, 60 պայմանագրային զինծառայող, 30 մասնավոր սեկտորում, 359 չունեն զբաղվածություն։ 2016 թվականի ընթացքում արտադրվել է գյուղատնտեսական արտադրանք. կարտոֆիլ 900 ցենտներ, բանջարեղեն 260 ցենտներ։ Համայնքը ունի խոշոր եղջյուրավոր անասուններ 354 գլուխ, մանր եղջյուրավոր 224, թրջուններ 540, մեղվանտանիք 272։ Խոսեց սեփական եկամուտների հավաքագրումից։ Այն լիովին կատարվել է այստեղ Մարզպետը հաշվետվությունը գնահատեց բավարար։ Համայնքապետն էլ անդրադարձավ համայնքին հուզող խնդիրներին, որոնց լուծումները դեռ անկատար են։ Բազմացիներին հուզող հարցերի հարցը մնում է խմելու ջրի խնդիրը։ Կես կատակ, կես լուրջ գյուղացիները նշում են, որ իրենց բնակավայրը ոչինչով չի տարբերվում Սահարա անապատից։ Այսպես կոչված Սահարայի միակ ջրաղբյուրը չի համապատասխանում գործող չափորոշիչներին, իսկ գյուղի որոշ թաղամասերը անգամ դրան հասանելի չեն։ Նախորդ տարիներին բնակության ջրի պահանջարկը չափով բավարարվել է ջերմուղի կողմից, Մարզպետը խնդրի մասին լավ գիտի, բայց առայժմ դրա լուծման ելքը չի տեսնում, հույսերը նոր օպերատորի հետ է կապվում։ Ես ձեր աչքերին նայելով թոս փչելու մտադրություն եմ չունեմ, սուտ խոսալու մտադրություն եմ չունեմ։ Այս պահին ասում եմ, որ մենք փնտրտուքների մեջ ենք, մենք լուծման ճանապարհի վրա չենք նույնիսկ, որ ես ձեզ ինչ-որ բան առաջարկեմ առաջիկայում։ Դրա համար մենք ժամանակավոր խնդրի լուծումը տեսնում ենք նորից, որ ջրմուղը ինչ-որ տարբերակով ջուր հասցնի, մինչև նոր օպերատորը իր մասնագետներին ուղարկի, տեսնենք այդ հարցի լուծումը ոչ ենք։ Բնակությունը հիմնական զբաղմունք է գտել Վանաձորում կամ մայրաքաղաքում, արտագնա աշխատանքի մեկնել Ռուսաստանի Դաշնությունում։ Սա է պատճառը, որ մարզի գյուղատնտեսական արտադրության տեսակարար կշռում այն էական ներդրում չունի։ Բազում այն քիչ համայնքներից է, որտեղ նախադպրոցական ուսումնական հաստատություն է գործում։ Համայնքապետարանն ու մանկապարտեզը կից կառույցներ են և ստեղծվել է պետական օժանդակությամբ՝ հրատապ ծրագրով։ Մարզպետը մանկապարտեզի պայմաններն ու աշխատանքին էլ տեղում է ծանոթանում զրուցում սաների հետ։ Բոլորը ձեր անունը գիտեք։ Այո։ Չեք մոռանում, չէ՞ ձեր անունը։ Որից հետո ուղղությունն արդեն դարպաս համայնքներ։ Եթե բազումում ջուրը թիվ 1 խնդիրն է, ապա դարպասում առաջնային հարցերի թվում համայնքապետարանի շենքը ու բարեկարգ ճանապարհներ ունենալն է։ Գյուղի համար ամենացավոտ տնակային թաղամասնանող ավտոճանապարհի նորոգման անհրաժեշտության մասին էլ խոսվեց։ Ճանապարհներն ացավոտած ոչ միայն մեր գյուղին, այլ սելավադարներ։ Ես առաջնահերթությամբ կարգով իհարկե մտածում եմ սելավադարների հարցը, քանի որ մինչև սելավադարները չեղնի, ասֆալտի մասին անիմաստ է խոսել։ Մտածում ենք հետագա այս տարվա բյուջեով ինչպես ունենք նախատեսած սելավադարների շարունակական սարքելը, վերակառուցելը։ Խնդրին քաջատեղյակ է Արթուրն Ալբանդյանը, խնդրին լուծում տալու համար աշխատանքներ են տարվում, կքննարկվեն հնարավորության դեպքում ճանապարհի գոնե մասնակի բարեկարգման համար միջոցներ կտրամադրվեն կառավարության կողմից մարզին հատկացվելիք հրատապ միջոցներից։ Իսկ հա 2016-ի պետբյուջեով նախատեսված պարտավորությունները լիովին կատարելու համար հաշվետվությունը գնահատվեց բավարար։ Այն համայնքները, որ սեփական եկամուտների հավաքագրումը 100%-ով ապահովում է, իրենք մեզ համար արտոնյան վիճակի մեջ են հայտնվում։ Եվ հիմա այս ծրագրերից, որ խոսում են, իմացեք, որ առաջիկայում ամեն ինչ անել են, որ գյուղում ինչ-որ մի դուրս ծրագրի իրականացնեն։ Իսկ անընդունելի ընդունվեց այն փաստը, որ սոցիալական բազմաթիվ կարիքներ ունեցող դարպասում ցանկադաշտերի մշակման գործում տեղաշարժ չկա։ Այստեղ հողագործությունն անասնապահությունը վաղուց դարպասեցու զբաղմունքը չէ։ Մարզպետին ուղղվեցին այլ հարցեր եւս հիմնանորոգված դպրոցի ջեռուցման մանկապարտեզի խաղահրապարակ ունենալու մասով։ Արթուն Ալբանդյանը բոլոր հարցերին տվեց պարզաբանումներ։
Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Բազում, Դարպաս։ Կրկին Լոռու մարզպետարանից առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը խորհրդակցություն է անցկացրել Վանաձորի բժշկական կենտրոնում։ Առաջիկայում նոր մասնագետների կարիք է լինելու Վանաձորի նոր հիվանդանոցի բացմանն ընդառաջ փորձում են լրացնել այս բացը։ Մանրամասները ռեպորտաժում։ Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ աշխատանքային խորհրդակցություն անցկացրեց Վանաձորի բժշկական կենտրոնում, խորհրդակցությանը մասնակցում էր նաև ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետը։ Քննարկման թեման Վանաձորի բժշկական կենտրոնի ֆինանսական առողջացմանն էր վերաբերում։ Իրավիճակի գնահատականի վերլուծություն տեղի ունեցավ, վերանվեցին որոշակի խնդիրներ, մարզպետի հանձնարարականով արդեն բժշկական կենտրոնի տնօրենը որոշակի առողջացման ծրագիր է նախապատրաստում։ Քննարկվող թեմայի մեջ նաև կադրային խնդիրը, այն մասին, թե ինչպիսին է լինելու աշխատակազմը նոր բժշկական շենքում և ինչպիսի մասնագետների կարիք կառաջանա։ Մասնագետների առումով ինչ բժշկական կազմ պիտի մենք ունենանք և ընդհանրապես ինչը մեզ անհրաժեշտ, որպեսզի հաջորդ փուլում, այսինքն հաջորդ տարի բժշկական կենտրոնը պատրաստ լինելու դեպքում արդեն անխափան աշխատանք սկսվի։ Բժշկական և հաշվապահական սպասարկում իրականացնող կազմին տրվեց համապատասխան հանձնարարական, բժշկական կենտրոնի տնօրենը ևս հանձնարարական ստացավ։ Վճարովի ծառայությունների բավականին լուրջ անկում գոյություն ունի, հանձնարարական տրվեց տնօրենին, որպեսի մշակի կոնկրետ մեխանիզմներ եղած ստվերային ստվերի վերացման հետ կապված, կոնկրետ հանձնարարականներ տրվեց, որպեսի բժշկական կենտրոնը տարվա ընթացքում, այսինքն հաջորդ տարի հունվարի 1-ը անցնի արդեն առանց կրեդիտորական պարտքերի։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, բարեկամներ, այժմ խոսելու ենք, օգնենք իրար բարեգործական նախաձեռնության մասին, այդ նպատակով մեր տաղավարում հյուրընկալել ենք նախաձեռնության հեղինակ Մարգարիտա Կոծինյանին, բարև ձեզ։ Մինչ ես ձեզ հարցեր կուղեմ, տեղեկացնեմ, որ այս նախաձեռնության շրջանակներում իրականացվել են 5 տասնյակից ավելի ծրագրեր, որոնք նպաստել են աղքատության նվազեցմանը և այլ բարի գործերի, և այժմ էլ ընթացքի մեջ է մի ծրագիր, որով կարծես թե ցանկություն ունեք օգնել երեխաներին։ Ինչ կասեք, ինչ ծրագիր է, ինչ եք պատրաստվում անել և ում օգնության կարիք ունեք դուք, այսպես ասաց։ Ինչու ենք մասնավորապես ասում երեխաների, որովհետև ես բազմիցս նշել եմ, երբ նշվում է երեխաների անունները, մարդիկ ավելի մեծ ցանկությամբ են մեզ միայնում։ Իրականում ընտանիքներին ենք օգնում։ Իրականում, երբ ասում ենք երեխաներին աջակցություն, բնականաբար ամեն ինչից օգտվում է նաև ընտանիքի ավագ անդամը։ Այս նախաձեռնության հիմնական նպատակը մինչև օրերի տաքանալը, մինչև ապրիլ ամիսը վառելապայտով և սննդով ապահովելն է, և մի նշում ուղղակի կատարեմ, երբ ասում ենք սննդի, սննդային աջակցություն, մենք ի նկատի չունենք պարբերաբար սննդի մատակարարում մարդկանց, որպես այդպիսին, ուղղակի ունենք կոնկրետ ընտանիքներ, որոնք դրա աջակցությունը ունեն, դրա կարիքն ունեն շատ խիստ անապահով ընտանիքներին է վերաբերում, որոնք ուղղակի անապահով ընտանիքներին, նրանց ուղղակի փայտ ենք տալիս և վերջ։ Շատ բարի, և նախաձեռնության մասին, երբ սկիզբ դրվեց, հիմա հասարակությունը ինչպես կարող է կապ հաստատել ձեզ հետ, ինչպես կարող է միանալ ձեզ, օգնել այն ընտանիքներին, ովքեր ունեն դրա կարիքը։ Երրորդ տարին ենք շատ բոլորելու, Facebook-յան 2 էջ ունենք, օգնենք իրար, Վանաձորն է հիմա շատ ակտիվ, մեր կամավորների շնորհիվ, շնորհակալ եմ նրանց, անհատական անձնական նամակներ են ուղղում մեզ, նախ ինֆորմացիա այն ընտանիքների մասին, ովքեր դրա կարիքն ունեն, և այն մարդիկ, ովքեր ուզում են իրենք նվիրաբերել գումար, հագուստ, փայտ, ցանկացած իշ, նրանք անհատական նամակ են գրում անձնական, և այդպիսով մենք արդեն կապ ենք հաստատում հենց և շահառուների, և օգնողների հետ։ Շատ բարի, և այդ էջի հղումը հարգելի հեռուստատեսողներ, դուք այժմ տեսնում եք ձեր էկրաններին, որպեսզի ավելի հեշտ կարողանաք գտնել, և փաստորեն այս, երբ որ խոսում ենք այն նախաձեռնության մասին, որին հիմա պետք է միանալ, 67 երեխա իր ընտանիքով ստացել է 2 այսպես յուրաքանչյուրին, հա, 2 կուբարեվետր փայտ և հագուստ, ինչպես նաև տեղամիջոցներ, դրա մասին պատմեք, արդյոք լավ անցավ և…
բավականին երկարաձավալ աշխատանք էր։ Գրեթե 1 ամիս մենք տնայցեր ենք կատարել, որպեսզի հստակ իմանանք, որ ընտանիքը կոնկրետ ինչի կարիք ունի, որովհետև մենք չենք տանում ուղղակի տալիս բոլորին նույն բանը։ Ընտանիքներ կան, որ այդտեղ հաշմանդամություն ունեցող երեխաներ են, նրանց կարիքները շատ ավելի շատ են, ծերեր ունեցող ընտանիքներ են, այսինքն ցանկացած ընտանիքի անհատական վերաբերմունք է ցուցաբերվում, շնորհիվ մեր կամավորների։ Առաջին փուլը անցավ, այսինքն մինչև դեկտեմբեր ամիսը ամեն ինչ բարեհաջող ավարտվեց, 67 երեխա իրենց ընտանիքներով ստացան անհրաժեշտ պարագաները, մասնավորապես սնունդ, որովհետև այդ ընթացքը շատ կարիքակար, հիշում եք այդ ամիսներին սաստիկ սուրտ էր և շնորհիվ մեր հայրենակիցների, ոչ միայն վանաձորցիների, ողջ Հայաստանից նվիրաբերություններ ենք ունեցել, նվիրատվություններ ենք ունեցել, անչափ շնորհակալ եմ, որովհետև այսօր գիտեք, այնքան դժվար է մարդկանցից որևէ բան խնդրել, որովհետև մենք փորձում ենք մարդկանց հասկացնել, որ սա իսկապես ծայրահեղանապահով ընտանիքի աջակցությունը և ոչ մի ինչ-որ մեկի, որ ուղղակի գրել է և խնդրել է ինչ-որ մի բանով օգնել։ Ես հավաստիացնում եմ, որ ցանկացած մարդով մեզ դիմել է, մենք տնայց ենք կատարել, հստակ գիտենք բոլոր կարիքները նրանց, եթե գտնում ենք, որ այնքան էլ կարիքը չկա, մենք այլ ուղղությամբ ենք նրանց ուղարկում, կան այլ հասարակական կազմակերպություններ, որոնց հետ մենք համագործակցում ենք և նրանք են իրենց աջակցությունը ցույց տալիս, հոգեբանական, տարբեր մի խոսքով, ինչ մեզնից է հասնում, ճշտված տվյալներով ենք աշխատում։ Շատ բարի, եւ այն ամենայնիվ ուզում էի հարցնել, այդ ընտրությունը ինչպես է կատարվում, արդյոք կա համայնքապետարանի հետ համագործակցություն, արդյոք ծրագիրը սահմանափակվում է Վանաձորում, Վանաձորով թե Լոռու մարզն է ընդգրկում, ինչ կասեք։ Ծրագիրը ծավալվում է ողջ մարզով, բոլոր համայնքները օգտվում են, կախված է թե ինչպիսի ակտիվություն են ցուցաբերում համայնքի թեկուզ ղեկավարությունը ինչով։ Ինչ վերաբերում է Վանաձորին, բնականաբար ունենք համայնքապետարանի հետ համագործակցություն կոնկրետ բաժնի հետ, որտեղից մենք ինչու ոչ տվյալներ ենք ստանում, սոցիալականից ենք տվյալներ ստանում, շատ սերտ համագործակցություն, առանց նրա չենք կարող և ինչու ոչ առանց մեզ էլ նրանք չեն կարող, որովհետև մենք փորձում ենք, չնայած բազմավեկտոր է մեր գործունեությունը, բայց փորձում ենք նույն մարդուն անընդհատ նույն օգնությունը չտալ, դա կներեք, բայց արդեն մակաբույծ կմեծացնենք, ցիլում ան չի ստացվում, փորձում ենք աշխատանքով ապահովել, համայնքապետարանը նվեր իրեն ցուցակներն է տրամադրում, մենք ուսումնասիրություն ենք կատարում, տեսնում ենք, եթե նույն մարդ է կրկնվում է, բնականաբար ոչ, եթե կրկնվում է, ինչու է կրկնվում, այսինքն աշխատանքի կարիք ունի, եթե հաշմանդամություն չունի, աշխատունակ է, փորձում ենք տեղավորել աշխատանքի և արդեն մարդ է ինքը ստեղծի իր օրվա։ Եվ կան արդյոք այդպիսի հաջողված փորձեր։ Կան իհարկե նման փորձեր, բայց ցավոք սրտի պետք է նշեմ, որ շատ մարդիկ հրաժարվում են աշխատանքից, այս և այն պատճառներով, ես կասեի ծոլության պատճառով մեծ մասամբ, ինչու ոչ, պետք է ամեն ինչը կոնկրետ ասվի, որպեսզի մարդիկ հասկանան, որ իրենց աջակցողներն էլ գիտակցում են ինչ է կատարվում իրականում։ Եթե ես առաջարկում եմ այնպիսի աշխատանք, որը ինչու ոչ իրեն համապատասխան է, ի վիճակի է կատարել և նա հրաժարվում է այս կամ այն պատճառը առաջ բերելով և ես հասկանում եմ, որ դա ուղղակի խուսափում է աշխատանքի ծանձը, այդ դեպքում արդեն վերաբերմունքն է բնականաբար փոխվում է, որտեղ մենք գիտենք, որ իսկապես կան ընտանիքներ, ովքեր մեր աջակցության կարիք շատ ունեն, մեր և նման հասարակական կազմակերպությունների։ Շատ բարի, և համոզված եմ կլինեն այսպես հեռուստադիտողներ, ընտանիքներ, ովքեր իսկապես, ինչպես նշեցիք, ունեն ձեր օգնության, ձեր աջակցության կարիքը, ինչպես կարելի է ձեզ դիմել, այդ արդյոք կան ինչ-որ կոնտակտային տվյալներ։ Կոնտակտային տվյալներ, Facebook-յան իմ անձնական էջը այնքան ակտիվ է, որ ոչ մի նամակ անպատասխան չի մնում, ես ասում եմ, ով գրում է նամակ, բոլորին պարտադիր պատասխանում եմ, նույնիսկ եթե ոչ է պատասխանը, ավելի ճիշտ է այդպես, մենք ընդհանուր ինֆորմացիան հավաքում ենք, հետո կամավորների հետ իհարկե ես էլ նրանց հետ գնում ենք տնայցերի, արդեն տեղում որոշում ենք, ով ինչի կարիք ունի, որովհետև հերակա կարգով այդ ամենը իրականացնել ուղղակի անհնար է։ Շատ բարի, և քանի որ ձեր խոսքը շատ մեծ հավատ է ներշնչում, ինքս էլ այսպես մեծ ցանկություն ունեցա առաջին հերթին կամավոր լինելու և հետո մնացածը, և կոնկրետ այս նախաձեռնության, այս փուլի վերաբերյալ արդյոք կա կոչ հեռուստադիտողին միանալու, ինչ ունեք ասելու, եթերը ձերն է։
Այո, այս ժամանակավոր արևը թող կապուսիկ է, չհավատաք, մենք գիտենք, որ էլի մարտն է գալու, մարտը շատ սարսափելի ցուրտ տամի Սևանաձորում եւ ինչու ոչ Հարակից համայնքներում։ Մենք հիմնականում ինչ ենք խնդրում, խնդրում ենք, եթե դուք հնարավորություն ունեք մեզ հետ կապ հաստատելու, կապ հաստատեք մեզ հետ, մենք այդ ինֆորմացիան մարդկանց անձնական տվյալներ ձեզ կփոխանցենք, եթե ցանկություն ունեք անձամբ այցելելու, խնդիր չկա, մենք միշտ մեծ սիրով ենք դա անում։ Իսկ եթե ոչ, ապա պետք է գումար նվիրաբերեք, որքան էլ որ չեմ սիրում այս արտահայտությունն անել, սա միակ միջոցն է նրանց աջակցելու, գումար, հագուստ, ծնունդ կարող եք ինքներդ գրել մեզ, գնել մեզ փոխանցել, մենք տանում ենք ամեն ինչը, լումա-լումա փոխանցում ենք, այդ ամենը այնքան թափանցիկ ու հստակ է Facebook-ում երևում, որ նույնիսկ կարիք չի լինում պարզաբանումների, անկեղծ ասած, իսկ եթե կարիքը լինում է պարզաբանման, մենք հստակ ամեն ինչ ասում ենք, սովորաբար մարդիկ իրենք գումար են տալիս կամ գնում են, բերում են, փոխանցում ենից, ես իմ կամավորների հետ միասին տնայցեր ենք կատարում, այդ ընտանիքների հետ արդեն մտերմացել ենք, ճիշտն ասած, այսինքն թափանցիկության վրա կասկած չի կարող լինել, իսկ եթե կասկած կա, խնդրում եմ, կարող եք կապ հաստատել ինձ հետ եւ ես կպարզաբանեմ ամեն մի քայլը։ Շատ բարի եւ հարգելի հարցադիտողներ, եւս մեկ անգամ առաջարկում եմ ծանոթանալ այն հասցեին, որով կարելի է կապ հաստատել նախաձեռնության հեղինակների անդամների հետ եւ ամփոփելով արդեն մեր զրույցի ինչ դուրս մնաց, ինչ կցանկանաք ավելացնել։ Ինչ ավելացնեմ, երևի մի երկու հղում կանեմ, մեկով դժվար սահմանափակվեմ։ Այն մարդկանց, ովքեր սրտացավենու կարեկից են, մի կորցրեք այդ առանձնահատկությունը, որովհետև մեր Հայաստանի մարդկանց մեծ մասը դրա կարիքն ունի։ Եթե մենք իրար չաջակցենք, պետությունը ամեն ինչ անում է, վստահ եմ դրա համար, ես երբեք կասկածի տակ դա չեմ դրել, բայց մենք գիտենք ինչպիսի վիճակ է Հայաստանում, մենք պատերազմական վիճակի մեջ գտնվող ժողովուրդ ենք, ցավոք սրտի, հիմա պետք է իրար պինդ կպչենք, իրար պետք է աջակցենք, որպեսզի այս վիճակից բոլորով միասին դուրս գանք, պատասխանատու լինենք մեկս մյուսի նկատմամբ։ Իսկ ինչ վերաբերում է մեր շահառուներին, խնդրում եմ մի ծուլացեք, ես ձեզ անկեղծորեն շատ եմ խնդրում, որովհետև երբ դուք ծուլանում եք, մեր հոգսն է շատանում, ուրախadir եղեք, առաջարկած աշխատանքները խնդրում եմ լավ ուսումնասիրեք եւ հետո մերժեք, եթե պետք է մերժեք, իսկ եթե որոշել եք աշխատել, մենք ամեն ինչ կանենք շատ ավելի լավ իրավիճակ ստեղծելու համար, դե դուք ձեզ շատ հարմարավետ կզգաք։ Շատ շնորհակալություն եւ ձեր օգտակար գործունեությանը մաղթում եմ հաջողություն։ Հարգելի հեռուստադիտողներ, իմ զրուցակիցը Մարգարիտա Կոծինյանն էր, ով հանդիսանում է Օգնենք իրար բարեգործական նախաձեռնության հեղինակը։ Մենք շարունակում ենք մոլորակ լրատվականը, Լորեցի Զինծառայողը ծառանացել է Պարքևի, այդ մասին ռեպորտաժը պատրաստել է Վաչե Մատինյանը։ Տեսանք բոլորներ, ես 4-ն եմ, ոչ ծախում եմ, ոչ աշխամող եմ, արդակարգ միատ տղիկ եմ, որ տեսնի չանակը։ Լոռու մարզի Գեղասար համայնքի բնակիչ Միասնիկ Բաբելյանը յուրաքանչյուրօր նայելով համակարգչի էկրանին հպարտանում է իր 4 զինվոր թորներով, հպարտանում նրանց հայրենասիրությամբ եւ ծխրանքներով։ Թաթոս, Արտեմ, Արտաշես եւ Արտավազ Բաբելյանները մանուկասակում ընտանիքի հետ տեղափոխվել էին Ռուսաստանի Դաշնություն, չափազդեռնալուն պես վերադարձել էին հայրենիք, որպեսի ծառայեն հայոց բանակում։ Տեղաների 4-ն էլ ապրիլյան քարոռիա պատերազմին մասնակցել են։ Միասնիկ Պապը պատմում է, որ ապրիլի 1-ին 4 եղբայրներով զորամասում նշելիս են եղել փոքր թորան, Թաթոսի ծննդյան 20-ամյակը, երբ հայտարարվեց Տագնապի մասին։ Եղբայրները արագ հավաքվել են ու մեկնել սահման, պաշտպանելու իրենց հայրենիքը։ Տեղ տուլիկ էին ուղարկե, այդ հավաքվել էին իրան հոր եղբոր տղանցով, նստել էին հաց են կերե, մեկ էլ արդեն սկսել էր տրիվոկը, որ արդեն պատերազմ։ Եղբայրների ծավակը, Արտավազդը, այն 11 զինծառայողներից մեկն էր, ով մեկնել էր օգնության սահմանապահ զինծառայողներին։ Քաջության, հայրենիքի հանդեպ նվիրվածության համար Արտավազդը պարգևատրվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Արիության համար մեդալով։ Սեր Սարգսյանի հետ մեկ էլ Ղարաբաղում են հանդիպել, Պակո Սահակյանի հետ, այդ էլ Արիության մեդալով պարգևատրվածները հավաքվել են, ինքը պատմեց, թե ինչպես տեղի ունեցել։ Միասնիկ Պապը պատմում է, քարոռիա պատերազմի ժամանակ թորները անընդհատ զանգում էին եւ ասում, որ ամեն ինչ լավ է, չնայած դրան ինքը ինչպես յուրաքանչյուր հայ անհանգստանում էր իր եւ մյուս զինծառայողների համար։ Ասում է, ծառայում ենք, էլի ծառայությունը մեր պարտքն է, մեր պարտականությունն է, պետք է մեր հայրենիքն է, պետք է պաշտպանենք, մեր տեղը պետք է պաշտպանենք, ոչ մի մարդ, մենք ենք։
Պատերազմից հետո Միասնիկ Պապը գյուղում մեկ այլ հպարտությամբ է պատմում թոռների քաջությունների մասին։ 78-ամյա Միասնիկ Պապի թոռներով համագյուղացիներն են հպարտանում։ Արտավազդով մեծ սերունի տեխնիկայի նկատմամբ, մինչ ծառայության մեկն էլ հետաքրքրվում էր, փորձում էր ինչ-որ նոր բան ստեղծել, որպեսզի հեշտացներ Պապի աշխատանքը։ Ասում է, Պապ, ինչ գործ կա անելու, ասում եմ, չկա, ասում է, սուտ ես ասում։ Անընդհատ ձգտում եմ, որ որևից մի բանով զբաղվեմ, որ Պապը գործ չանե։ Ասում է, Պապ, ես որ եկա, քեզ մի հատ մեքենա դի սարկեմ հադու, կորնստիս, ուզենաս ինձ ստաս։ Տեխնիկայի և նորարարության հանդեպ սերը Արտավազդին ծանոթացրեց համագյուղացու հետ, ով դարձավ վերջինիս լավագույն ընկերներից մեկը։ Միասին լծվեցին նույն գործին, բայց շուտով Արտավազդը զորակոչվեց բանակ։ Ընկերն էլ սպասում է մոտ 5 ամսից կվերադառնա ու կավարտեն իրենց ծրագիրը։ Ռուսաստանից եկավ, մեխանիզմի հետ սերով էր, տեսավ բան, ինքը դեպ ուջուրա տարիքով, բայց թե ընկերությունը տարիք չի հարցնեմ էլի։ Տեսավ տեխնիկան բան, հետո էլի մտերմացանք, էլի հնգերություն բան, ուտեն շարունակվում առեսօրս։ Սուրբ Սարգսի տոնին նվիրված միջոցառմանը պաշտոնատար անձանց հետ ներկային մարտական հերթապահություն իրականացնելից առանձնապես աչքի ընկած թվով 20 պարտադիր ժամկետային զինծառայողներ, որոնց մեջ էր նաև Արտավազդ Բաբելյանը։ Սուրբ Սարգսի պատարագի ավարտին կատարվեց նաև զինծառայողների օրհնություն, այնուհետև առաջնորդանիստ դիտալիճում տեղի ունեցավ զինվորների խրախուսման հանդիսավոր արարողությունը։ Ես վստահ եմ, որ վաղը դուք լինելու եք մեր երկրի նախարարները, դեսպանները, մարզպետները, ձեռներեսները, մշակույթի և սպորտի ականավոր գործիչները, և այն ժամանակ էլ դուք նույն վճռականությամբ պաշտպանելու եք մեր հայրենիքը, շենացնելու եք մեր հայրենիքը։ Արտաշես Բաբելյանի համար իր ընտանիքը սկսվում է հայրենիքից, և չնայած նրան, որ կյանքի մեծ մասը ապրել է արտասահմանում, նա իր պարտքն է համարում հայրենիքի համար ծառայելը։ Եթե ոչ ես, ելով ամբողջ կյանքում Ռուսաստանում եմ ապրել, բայց արմատներս հայրենիքս կանչեց։ Զինծառայողները միջոցառումից հեռացան նվերներով և տասնորի արձակման թերթիկներով։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Գեղասար։ Հայ առաքելական եկեղեցին ամեն տարի Քրիստոսի Սուրբ Ծննդյան օրվանից 40 օր հետո նշում է 40 օրական Մանուկ Հիսուսին տաճարին ընծայաբերելու տոնը տյառն ընդառաջը։ Տյառն ընդառաջ նշանակում է տիրոջն ընդառաջ գնալ տոնակատարությունները։ Սկսվում են փետրվարի 13-ի երեկոյան եկեղեցական օրացույցով, նոր օրը սկսվում է երեկոյան ժամերգությունից հետո։ Ժամերգության ավարտին հավատացյալները եկեղեցում վառվող մոմերից վառում են իրենց մոմերը Քրիստոսի փրկարար լույսի խորհրդանիշը տանելով իրենց հետ տուն։ Հարյուրավոր ուխտավորներ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ եկեղեցում մասնակցեցին ժամերգության։ Երեկոյան ժամերգության ընթացքում կատարվում է արտերի և այգիների օրհնություն, որը խորհրդանշում է ձմրանավարտի մոտենալը և գարնանամուտը։ Ամենայն հայոց Գարեգին Բ. Կաթողիկոսի տնօրինությամբ տյառն ընդառաջը հրճակվել է նորապսակների օրհնության օր։ Ժողովրդական սովորույթի համաձայն օրհնված մոմի կրակով վառում են նաև տյառն ընդառաջի խարույկը։ Ըստ Սուրբ Գրիգոր Տաթևացու, խարույկի կրակը բորբոքելիս հավատացյալները հայցում են Աստվածային սիրո հուրը, ինչպես տիրոջը տաճարին ընծայելու ժամանակ ժողովուրդը ջահերով և անթեղներով ելավ նրան ընդառաջ, նույն օրինակով առաքելական եկեղեցու հետևորդները կրակ ու ջահ են վառում և տիրոջ գալստյան նախատոնակը կատարում։ Ամեն, ալելույա, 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 օրհնեցի և պահպանեցի, Եվ նախախնամ յալ պահեցի, արև մտյան կոմն աշխարիտ, Եվ հանրապետություն այոտ, այս նշանալ սուրխա։
Տիարն ընդառաջի տոնը տիրոջն ընդառաջ գնալու հրավեր է բոլորին։ Քրիստոսը Աստծո միածին որդին երկնքից խոնարհվեց եւ մարդկանց փրկության համար աշխարհ եկավ։ Սա աստվածային սիրո գերագույն դրսևորումն է առաջից հեռացած Արարատի հանդեպ։ Փետրվարի 14-ին Տիարն ընդառաջի տոնական Սուրբ Պատարագից հետո բոլոր եկեղեցիներում կատարվում է նորապսակների օրհնության կարգ, զորացնելու նրանց սիրո եւ հավատարմության դաշինքը։ Սովորության համաձայն Տիարն ընդառաջի տոնին նվերներով այցելում են նորապսակներին։ Տոնը տարբեր կերպ է նշվում Հայաստանի տարբեր անկյուններում։ Ժամանակի ընթացքում որոշակի փոփոխություններ է կրել նաև մարդկանց վերաբերմունքը տոնի հանդեպ։ Բազմաթիվ սիրահարներ Տիարն ընդառաջի տոնին եկեղեցի են գալիս ուղիքերով, հավատով, որ պսակադրության կարժանանան։ Իսկ նրանք, ովքեր արդեն պսակադրվել են, հույս են փայփայում, որ հենց այդ տարում առաջնեք կունենան։ Սակնեի համար, քանի որ սա նրանց օրհնության տոնն է, եւ ես ցանկանում եմ բոլոր նրանց, ովքեր դեռ չեն գտել իրենց երկրորդ կեսին, գտնեն եւ նրանք էլ մյուս տարի մասնակցեն իրենց օրհնության տոնին։ Ես մեր երիտասարդներին երկար կյանք, երջանկություն եմ ցանկանում։ Թող այսօրը շատ-շատ անգամներ տեսնեն նրանք։ Թող մեր ժողովրդին, մեր երկրին, մեր հայրենիքին խաղաղություն իջնի։ Տեր Աստծո, քաղցր աչքը մեր ազգի վրա լինի։ Հաջողության խորհուրդ ունեմ, որ տանում են հաջողություն ան նորապսակներին բերեմ, իմ կարծիքով տենց եմ մտածում ես, դրաման այկել եմ, որ տանում այդ հաջողությունը ինձ է լերնել։ Չուրն ու կրակը նաև որպես մաքրո խորհրդանիշ են, մեղկեր ինձ թողություն ու Աստծո օրհնությունը բնականաբար նորապսակներին։ Երիտասարդներն նորապսակները խարույկի շուրջ նախ շուրջ պարբրնեցին, ապա նաև երազանք պահելով ցատկեցին խարույկի վրայով։ Քոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այսքանն էին նախատեսել այս թողարկման համար սպասվող եղանակի մասին տեղեկությունները Վարկյանն էր, կներկայացնի Առնա Անտոնյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի կցատեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Evaden ստոմատոլոգիական կլինիկան։ Այսօր եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 15-ին, 16-ի երեկոյան ժամերին և 17-ի գիշերը շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ դադարներով սպասվում է թույլ ձյուն։ Առանձին հատվածներում նաև մառախուղ փետրվարի 16-ի գիշերը, 17-ի ցերեկը, 18-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևելյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 14-ից 17 նեոպես չի փոխվի։ 18-ի գիշերը կնվազի 8-ից 10 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 16 ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ, այստեղ սպասվում է առանց տեղումների եղանակ։ Արավերդիում գիշերը սպասվում է 10 աստիճան ցուրտ, այստեղ Սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 1 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 13 ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ, սպասվում է քամի մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 8 ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Արավոտյան գդիտվի ցածր տեսանելիություն, օրվա երկրորդ կեսը կլինի արևային։ Մարսկենտրոնում գիշերը սպասվում է 9 աստիճան ցուրտ, Սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 1 աստիճան տաքություն։ Վանաձորում օդի ջերմաստիճանը գիշերը կնվազի 2 աստիճանով, ցերեկն է ապես չի փոխվի, առանց տեղումների եղանակ է կանխատեսվում։ Երևանում փետրվարի 15-ին, 16-ի երեկոյան ժամերին, 17-ի գիշերը ժամանակ առ ժամանակ դադարներով սպասվում է թույլ ձյուն։ Փետրվարի 16-ի գիշերը, 17-ի ցերեկը, 18-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 8 ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի են Տիգրանաշենի ոլորանները, Սոտ-Քրվաճար ավտոճանապարհը եւ Վարդենյանց լեռնանցքը։ Արագածոտնի, Արարատի եւ Արմավիրի մարզերում տեղում է ձյուն։ Արագածոտնի մարզի Աշտարակ քաղաքում մառախուղ է, իսկ Սարավան-Զանգեր ավտոճանապարհին՝ բուք։ Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։ Thank you.